Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ձեր այլնակիցներ, մենք վերջին անգամ ասեցինք, որ փողոցային ճնշում չպետք է գործադրենք դատախազի վրա արդարադատության որոշում կայացնելու համար։ Բայց ես ուզում եմ, որ գլխավոր դատախազը նայի այս մարդկանց աչքերի մեջ։ Ես ուզում եմ, որ գլխավոր դատախազը ծանոթանա այս ընտանիքներից յուրաքանչյուրի պատմությանը։ Եվ միայն դրանից հետո որոշի այս պաշտոնից հետո բարձրագույն դատական խորհրդի նախագահի պաշտոնն է իր համար ստեղծելու կյանքի հարմարավետություն։ Որևէ այլ պաշտոնն է կամ նյութն է ստեղծելու իր համար բարեկեցություն, թե հոգու հանգստությունը, որ ինքը իբրև դատախազ, իբրև արդարադատության երկրորդ դասի պետական խորհրդական պարզապես գործել է իր պաշտոնական պարտականություններին համաունչ։ Ես ուզում եմ իմանալ, նա ինչ իրավական գնահատական է տալիս վարչապետ Նիկոլ Փաշինյանի գործողություններին, որը պաշտոնը ստանձնելու հաջորդ օրվանից հայտարարել է, որ ինքը իրավունք չունի բանակցել Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անունից, այդ բանակցությունները չվարելու պատճառով տարել է այս ժողովրդին պատերազմի, բայց իրեն իրավունքը վերապահել ստորագրել նոյեմբերի 9-ի կապիտուլյացիայի հայտարարությունը։ Ինձ հետաքրում է այդ հարցի պատասխանը։ Եթե նա բանակցելու իրավունք չուներ, ապա ստորագրելու իրավունքը նա որտեղ է ձեռք բերել։ Նա գործել է իր պաշտոնական լիազորությունների շրջանակներում, թե չարաշահել է իր պաշտոնական լիազորությունները։ Ես ուզում եմ դատախազը նայի այս մարդկանց աչքերին և պատասխանի, երբ որ հոկտեմբերի 6-ին Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտնվել է Արցախի պաշտպանության բանակի հրամանատարաշտաբային կետում, որտեղ ինքը գտնվելու իրավունք չուներ, եւ ծանոթացել է պլանավորվող ռազմական գործողությունների մանրամասներին, եւ նույն օրը Երևան վերադառնալուց անմիջապես հետո Facebook-ում գրառում է կատարել եւ հակառակորդին ներկայացրել է պլանավորվող ռազմական գործողությունը կոնկրետ անվանումով, հուշելով դրա ողջ մասշտաբները եւ աշխարհագրությունը։ Եվ դա եղել է ռազմաճակատի այն հատվածում, որը ամբողջ 44 օրյա պատերազմում եղել է միակ ճեղքում ադրբեջանցիների, միակը, որտեղից նրանք մտել են մեր թիկուն եւ հասել են մինչեւ Շուշի։ Այդ գրառումը նա 20 րոպեում խմբագրել է 3 անգամ, հակառակորդին տալով մանրամասն տեղեկություններ։ Ամենամեծ կորուստները մեր զինված ուժերը ունեցել են ռազմաճակատի այդ հատվածում։ Ըստ փորձագիտական տվյալների, միայն այդ օրը զոհվել է 800 մարդ հայ ժողովրդի պատմության մեջ։ Երևս չի եղել մի օր, որ ծնված լինի 800 տղա, բայց եղել է մի օր, որ զոհվել է 800 երիտասարդ։ Եվ ով կարա ասի, որ դա դիտավորություն չի։ Իսկ եթե դա դիտավորությունը, ով պետի տա դրա պատասխանը։ Ես մարդիկ հասկանում եմ, որ իրանց երեխեքը սպանվել են այդ պատերազմում։ Եվ մինչև հիմա, չնայած նոյեմբերի 9-ի հայտարարության պահանջներին, 300-ից ավելի զինծառայողների մասունքներ դեռևս մնացել են մարտի դաշտերում եւ անտառներում, հայրենիքի համար զոհված մարդկանց մասունքները հայրենիքի հողին չեն վերադարձվում, ով պետք է սրա պատասխանը տա։ Եթե գլխավոր դատախազը համաձայնություն է տալի
Ենթադրա 200 դոլարի դիմաց Facebook-ի մի պրոֆիլով մի աշխատ գիտեմ։ Իշտ մակերեսային մի ինֆորմացիա հակառակորդին փոխանցելու համար հայրենիքի դավաճանության համար մեղադրանք են առաջադրում։ Ապա ինչու՞ չի ձերբակալում վարչապետ Նիկոլ Փաշինյանին, որը խոստովանել է, որ Թշնամուն փոխանցել է ականապատ դաշտերի քարտեզներ։ Եվ այդ հանցանքը կրկնել է 2 անգամ։ Անմիտ պատճառաբանությամբ իբր դառնում է գերիներին վերադարձնելու համար։ Գերիները շարունակում են մնալ ադրբեջանական բանտերում, կրում են զրկանքներ, բայց Թշնամուն փոխանցվել է ռազմական բնույթի խուժ գաղտնիք հանդիսացող տեղեկություններ մի քանի 100 միլիոն դոլար նյութական արժեքով։ Ոնց կարող է այդ հանցագործությունը կատարած մարդը մնա ազատության մեջ։ Սա այն դաշտերի քարտեզներն է, որ հնարավորություն է տվել Շամուն նոր դիրքավորում ունենալ եւ նոր ռազմական գործողություններ սկսել Արցախի եւ Հայաստանի դեմ նոյեմբերի 9-ի հայտարարությունը ստորագրելուց հետո։ Ինչ են սրանք, եթե ոչ կոնկրետ հանցանքի փաստեր։ Սա դեռ մեր իմացածը, սա դեռ մեր իմացածը ըստ մամուլի հրապարակումների։ Եվ այդ վտանգավոր հանցագործ ազատության մեջ մնալով գործում են նոր հանցանքներ, ավելի վտանգավոր հանցանքներ։ Եթե ժամանակին դատախազը կատարել իր պարտականությունները, այսօր Աղավնոն ու Բերձորը սուրսը կլինեին հայկական։ Այո, նրա ազատության մեջ մնալն է նոր հանցանքների տանում, նոր աղետ բերում, նոր զոհեր բերում, նոր ավիրացություններ բերում, նոր կործանում բերում մեր ժողովրդին։ Ընդամենը մի քանի օր, պարոն գլխավոր դատախազ, դատախազության այլ պատասխանատու պաշտոնյաներ, մի քանի օր ունեք ընդամենը դուք կամ կոչվելու ձեր պաշտոնի և կոչմանը հավատարի իրավաբաններ, կամ դառնալ սովորական հանցագործ այս հանցախմբի անդամ, որի պատիժը չի ուշանալու և շատ դաժանալ լինելու։ Շնորհակալ եմ։